Բարի երեկո, առաջին ԵՄ-ի եթերը շարունակում է ազգային օրակարգ հաղորդումը։ Այսօր հյուրընկալել եմ ազգային օրակարգ կուսակցության հիմնադիր հանձնախմբի քարտուղար Արա Գասպարյանին, ինչպես նաև ռազմական փորձագետ Լեոնիդ Ներսիսյանին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Եվ այսպես, խաղաղության խնդիրների հետազոտման Ստոկհոլմի միջազգային ինստիտուտը հրապարակել է նոր զեկույց, ըստ որի Հայաստանը ավելացրել է իր ռազմական ծախսերը շուրջ 33%-ով, բայց հենց այդ նույն զեկույցի համաձայն Ադրբեջանի պարագայում կարելի ասել հակառակ պրոցեսն է տեղի ունեցել 2017 թվականի համեմատ Ադրբեջանը զենքի գնման ծախսերը ավելացրել է չնչին տոկոսով, այն կազմել է շուրջ 1.7 միլիարդ դոլար։ Չնայած այս փաստի, Ադրբեջանը շարունակում է իր կոշտ ռետորաբանությունը, շարունակում է Հայաստանին սպառնալ նոր պատերազմով։ Հենց այսօր էլ ժամեր առաջ Արցախի պաշտպանության նախարարությունը տեղեկություն է տարածել, ըստ որի ադրբեջանական կողմի դիպուկահարները կրակել են ակնայի դիրքեր հաց տանող մեքենայի վրա։ Կխնդրեի ձեր դիտարկումները, պարոն Գասպարյան, սկսենք ձեզնից։ Եվ բանն այն է, որ ադրբեջանցիները իրենց ռազմական ծախսերի պիկին հասել են 2013-14 թվականներին, 3.7 միլիոն էր նրանց, միլիարդ դոլար էր նրանց ռազմական ծախսերը, և դրանից հետո ադրբեջանցիները պայմանավորված իրենց տնտեսության վիճակով սկսեցին ռազմական ծախսերը կրճատել, կեսով չափ և ավելին նրանք կրճատեցին, բայց շարունակում էին ռազմական հոխորտանքը։ Եվ այդ ռազմական ծախսերի կրճատումը պայմանավորված էր նավթի գների անկմամբ Ադրբեջանում եւ երկրում, բնականաբար նավթի, այո, նավթի գների անկումը վերջում բերում էր նրան, որ երկրում փող սկսում էր պակասել եւ երկու տարբեր տեսակի խնդիրներ սկսում էին ավելի ցցում դառնալ։ Նույն բանակի հետ կապված է, նրանք չեն կարողանում արդեն սպաներին բնակարաններով մատակարարել, նրանց աշխատավարձերը բարձրացնել, սպան ստանալ մոտավորապես 300-ից 400 դոլար աշխատավարձ։ Հիմա այս ամենով պայմանված Ադրբեջանը սկսեց իր ռազմական ծախսերը կրճատել, բայց խնդիրն այն է, որ փողի պակասությունը բերում է նաև ներքին սոցիալական տարբեր տեսակի լարումների։ Բանն այն է, որ ապրիլյան պատերազմից հետո Ադրբեջանը նաև ծնելության 13%-ով անկման միտում ենք մենք տեսնում 16-18 թվականներին։ Եվ կա մեկը ավելի կարևոր գործոն. Ադրբեջանում տարեկան աշխատաշուկա է մտում մոտավորապես 120,000-130,000 մարդ, որ աշխատաշուկայից դուրս է գալիս 50,000, այսինքն ադրբեջանցիները տարեկան պետք է, ադրբեջանը պետք է տարեկան ստեղծի մոտավորապես 70-80,000 աշխատատեղ, որպեսզի այդ նոր աշխատաշուկա մտողներին կարողանա ինչ-որ ձևով, հա, գործով ապահովել, աշխատանքով ապահովել։ Բայց ստեղ մենք խնդիրներ ենք տեսնում, որտեղ ադրբեջանի տնտեսությունը այդքան մարդ աշխատաշուկայում ներառելու հնարավորություն չի ունենալու։ Այսինքն սոցիալական լուրջ խնդիրներ կարող են առաջացնել այս ամենը, շատ մոտ ապագայում խնդիրներ է առաջացնում, հաշվի առեք, որ այս աշխատաշուկա մտնողները չունեն նորմալ կրթություն, չունեն հմտություններ, սրանք հիմնական գյուղական բնակչությունն է, որոնք կուտակվում են Բաքվում և մնացած ադրբեջանական մեծ քաղաքներում, հիմնականում Բաքվում, և սրանք առաջացնում են լրջագույն սոցիալական և քաղաքական լարումներ, իսլամական ֆունդամենտալիզմի տարածման պատճառներից մեկ և այս խնդիրների սերման պատճառներից մեկ այն էր, որ իսլամական տարբեր երկրներում, քաղաքներում հավաքվում էին գյուղական բնակչություն, որը պոկվել էր իր ավանդական, ասենց ասենք, սոցիալական միջավայրից և հայտնվել էր նոր միջավայրում, և այդ նոր միջավայրում հայտնվելով նրանք հայտնվում են սոցիալական, ասենց ասենք, դիստրեսի վիճակում, և իսլամական և արմատական գաղափարները նրանց համար դառնում էին բավականին գրավիչ։ Հիմա Ադրբեջանը կանգնած է այսպիսի խնդրի առջև, և որպեսզի ինչ-որ ձևով այս խնդիրները Ադրբեջանը կարողանա լուծել, սոցիալական լարումներ, քաղաքական լարումներ, հասարակության ներսում այս ամենով պայմանավորված բաժանարար գծերի խորացում, ադրբեջանցիները, ադրբեջանական ռեժիմը ինչ որ մի պահի կարող է գնալ նաև ռազմական ավանտյուրայի։ Ինչպես ապրիլին։ Ինչպես դա նրանք արեցին, ապրիլին։ Հա, կարող են գնալ ռազմական ավանտյուրայի։ Այսինքն
պատերազմի համանականությունը, այս Ադրբեջանի ներքաղաքական իրավիճակով պայմանավորված, սկսում է ավելի բարձր, ավելի բարձր լինել։ Մեր անելիքները, որոնք պետք է լինեն։ Բնականաբար մենք հասարակությունը պետք է պատրաստենք պատերազմի, պատերազմից խուսափելու լավագույն տարբերակը դա է։ Իսկ պատերազմի դեպքում կարողանանք դիմակայել հակառակորդին։ Մենք ինչ պետք է անենք։ Մենք պետք է արդեն պետք է արաս լինենք պահեստազորի հավաքներ, հա, ամեն մարդ պետք է իմանա պատերազմի ժամանակ ինքը որտեղ է հայտնվելու, ինչ գործողություններ պետք է իրականացնի։ Երկրորդ խնդիրը, որ մենք պետք է լուծենք, մենք պետք է ենթակառուցվածքների խնդիրը լուծենք, ճանապարհների ընդլայնում, որպեսզի կարողանանք արագ, չգիտեմ, մեր համապատասխան զորքերը, ստորաբաժանումները տեղափոխենք։ Մենք պետք է լուծենք անպայման բանի խնդիրը, զորավարքային քաղաքացիական պաշտպանության, հա, համակարգի արդիականացման խնդիրը մենք պետք է լուծենք, եւ վերջապես Հայաստանում գործող այդքան կազմակերպություններ կան, հասարակական կազմակերպություններ կան, որոնք զբաղված են պացիֆիզմի քարոզով, այդ կազմակերպությունները իրենք մի մասը հայտնվել են այսօր իշխանության մեջ, մի մասը պարապ են մնացել, թող գնան զբաղվեն Ադրբեջանով, սկսեն Ադրբեջանում մարդու իրավունքների քարոշչություն կամ չգիտեմ ընդեղել կամ բազմաթիվ կոռուպցիոն խնդիրներ եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք մի պահ մեր ուշադրությունը, այսինքն հիբրիդային պատերազմը տեղափոխենք Ադրբեջան, այն հիբրիդային պատերազմը, որ վարվում է Հայաստանին, այդ հիբրիդային պատերազմը անհրաժեշտ է տեղափոխել Ադրբեջան։ Նա պարոն Ներսյան, ինչպես գիտեք, մայիսի 1-ին մեկնարկել են թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժանքներ, որոնք կրում են Մուստաֆա Քեմալ Աթաթուրք 2019 թվական անվանումը, դրանք անցկացվում են Բաքվից ընդամենը 30 կիլոմետր հեռավորության վրա, թեև թուրք-ադրբեջանական համագործակցությունը այդ թվում նաև ռազմական ոլորտում մեծ համառնորություն չէ, բայց այնուամենայնիվ ձեր կարծիքով ինչ է ցանկանում ցույց տալ Բաքուն Թուրքիայի հետ համատեղ զորավարժանքներով, եւ արդյոք պատահականություն եք համարում այն փաստը, որ չին օրերին նկատվում է ադրբեջանական կրակոցների աշխուժություն։ Սովորաբար այդ զորավարժությունները իրենք պլանավորված են լինում, ասենք սաղ տարվա կտրվածքով, ու եթե մենք այս զորավարժություններն այն, իրենք շատ փոքր էին, իրենք մեկ ռոտայի, ռոտաների մակարդակի զորավարժություններ էին, ու իրենք ավելի շատ, ասենք, ինչ-որ պլանավորում, բանա, աֆիցերների շփում, ինքը տենց շատ լուրջ ու մասշտաբային չէր, եղել են, ասենք, զորավարժություններ, որ 5-10 000 հոգի ազնակազմա եղել, դրա համար էս այդքան շատ պետք չէ ներվայնանալ էս ամեն ինչից, ասենք, որտև սա սովորական երևույթ է, ու Թուրքիան ու Ադրբեջանը շատ մոտիկ երկրներ են, ու ասենք Ադրբեջանի բանակի շատ օֆիցերները վերապատրաստվում են Թուրքիայում, Ադրբեջանում շատ կան ինստրուկտորներ թուրքական, որ ասենք ընդեղի բուհերում են ռազմական դաս տալիս, այդ ամեն ինչը շուտվանից աշխատում է, ու ես չէի կապի այս զորավարժությունները, ասենք, սահմանի հետ, սահմանում կատարվող իրավիճակի հետ։ Սահմանում ինձ թվում է այս ամեն ինչը պետք է սրվեր անպայման, ես մի քանի անգամ շուտել եմ ասել, երբ որ այդ ամենախաղաղ ժամանակներ, ասենք, որ դա չի կարա լինի երկար, որտեվ Ադրբեջանը չի հրաժարվի այդ ձևից, ասենք, շանտաժ ինչ-որ անելու Հայաստանը ու Արցախը, էլի, իրանք ինչ-որ հույսեր կարող ունեին բանից հետո, ռևոլյուցիայից հետո, ասենք, որ կարող է ինչ-որ մի բան Հայաստանում փոխվի այդ տեսակետից, Արցախի հետ կապված պոզիցիայից, բայց ոնց որ իրանք տեսան, ոչ մի ուրիշ ուստուկ չկան, ու ինձ թվում է, որ ցավոք սրտի սիտուացիան դառնալու է մոտավորապես նույնը, ոնց որ կար սնայպերների պատերազմ, հիմա ասենք ավելի քիչ կարան լեն դիվերսիոն խմբերի աշխատանք, որտեվ Հագին առաջնագիծը ուժեղացել է Հայաստանի ու Արցախի ես վերջի 2-3 տարվա մեջ, եւ այսօր, ասենք, գիշերվա այդ դիվերսիոն խումբերի
գործողությունները շատ դժվարացել են եւ ինչքան Ադրբեջանը փորձել է դա անել, մեծ զոհեր է տարել ու չի ստացվել։ Իսկ եթե մենք խոսանք անցած թեմայի մասին, այդ բյուջետների, պետք է ասել, որ տրենդը հիմա փոխվում է, ու Ադրբեջանում, քանի որ նավթը էլի $70 հիմա թանկ արժի, տարվա մեջ, տարվա կտրվածքով արդեն 2019-ին իրանք հետո ավելացնում են, իրանց մոտ բավականին դժվար են հաշվարկները, իրանց բյուջեի ռազմական, եւ ես մտածում եմ, որ այս տարի կփակվի մոտավորապես 2 միլիարդով Ադրբեջանի բյուջետը ռազմական, որը կլինի ահագին մեծ աճ, ասենք 300 միլիոնով դաժե կարող է, որը շատ մեծ թիվ է, կարող է տոկոսով ինքը այդքան մեծ չի թվում, բայց մենք պետք է հասկանանք, որ երբ որ մենք մեր աճի մասին ենք խոսում, բազան մեր փոքր է, էլի, մենք 450 միլիոնից ենք 33% ավելացնում, իսկ իրանք 1.7 միլիարդից ասենք 10% են ավելացնում, որը ավելի շատ թիվ է կազմում։ Դա համար դա էլ է շատ կարևոր, ու մենք ուրիշ բան էլ պետք է հաշվի առնենք, ինչի է մեր բյուջեն 30%-ով աճել, որտեղ Հայաստանում սկսել են ռուսական այդ կրեդիտները հաշվել ռազմական բյուջեի մեջ, իսկ առաջ չէին հաշվում, այդ է խնդիրը։ Իսկ կարելի ասել 89 միլիոն ավել թիվ է գրվել բյուջեի մեջ, որը ճիշտ է, բայց այդ ժամանակ մենք պետք է անցած տարիների բյուջեն էլ ուրիշ մեթոդիկայով հաշվենք ու կստանանք, որ այս տարվա աճը ասենք ավելի շուտ 8-9% է եղել, որը էլի լավ թիվ է, բայց 30% չի, էլի պետք է դա հասկանալ։ Ու մենք պետք է հասկանանք, որ Ադրբեջանի ռազմական բյուջեն ուղիղ կապված է նավթի գնի հետ, ասենք, ինչքան նավթը բարձրանա, եթե դառնա 100, ասենք, էլի այնտեղ բյուջեն դառնալու է 3 միլիարդին ավելի մոտ, ինչ որ թվեր, դա էլ մենք պետք է չմոռանանք։ Հենց նախորդին Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքեր Հասանովը հայտարարեց, որ Բաքուն պատրաստվում է նոր եւ ժամանակակից սպառազինություն գնել։ Գնելու է, անպայման այդ պրոցեսը չի կանգնելու, հիմա ավելի քիչ են գնում, քան առաջ, դա մի քանի բանի հետ է կապված, առաջինը, որ իրանք շատ, ասենք, ցամաքային տեխնիկա շատ-շատ են արդեն առել, ու իրանք արդեն իրանց քանակության բանակը իրանց էլ պետք չի, ասենք, ավելի շատ բայվայ մաշինը պիխոտի, իրանց ավելի շատ արդեն պետք չի, օրինակի համար 70 հազարանոց բանակի համար, բայց համել այս ճգնաժամը, որ կար ու բյուջետը ընկել էր, բայց ոնց որ մենք տեսնում ենք, այդ էտապը արդեն բրցնում է, ավարտվում է, նավթի գները բարձանում են, իրանք հիմա ամենաշատ ուզում են ձեռք բերել ավիացիա, որտեվ Հայաստանը ձեռք է բերում Su-30 կործանիչներ, եւ պարզա, որ Բաքվում անպայման մի բան պետք է առնեն, դաժե եթե իրանց դա պետք էլ չլներ, իրանք իրանց քաղաքական դաժե պրիչինաներով պետք է դա անեն ու անելու են։ Հարցը մենակ ենա, թե որտեղից են գնելու կործանիչները, դա կարա լինի Ռուսաստանը, եթե Ռուսաստանը համաձայնվի, բայց Ռուսաստանը, ասենք, 2 անգամ մերժել է Ադրբեջանին կործանիչներ ծախել առաջվա տարիներին, բայց ասենք կարող է, որ Հայաստանը արդեն առավ, մի քիչ ուրիշ ձևի այդ սիտուացիային նայեն, բայց հաստատ չենք կարող իմանանք։ Երկրորդը Պակիստանն է, որտեղ իրանք խոսում են արդեն մի քանի տարի GF-17 չինական լիցենզիայով արտադրվող ինքնաթիռների մասին, որոնք ավելի վատն են, քան Su-30-ը, ավելի էժան ու ավելի քիչ իրենք ունեն պոտենցիալ, բայց ասենք կարան քանակով մի 2-3 անգամ ավելի շատ առնեն, քան մենք, ասենք։ Պարոն Գասպարյան, ինչպես նշեցիք ձեր խոսքում, շուրջ 3 տարի առաջ Ադրբեջանը պատերազմ սանձազերծեց, բայց ընկրկեց։ Ձեր կարծիքով հակառակորդը ապրիլյան պատերազմից ինչ-որ դասեր քաղել է, թե ոչ։ Բնականաբար հակառակորդը դասեր քաղած կլինի ապրիլյան պատերազմից, եւ նրանց զորավարժությունները եւ ընդհանուր առմամբ ռազմական պլանները փոփոխություն կրած կլինել դա ապրիլյան պատերազմի արդյունքում, եւ հնարավոր է, որ այս անգամ նոր հավանական կամ հնարավոր պատերազմի դեպքում նրանք կիրառեն բոլորովին նոր
ռազմավարություն, այսինքն եթե առաջ փորձում էին հատուկ ստորաբաժանումների միջոցով ճեղքվասներ բացել մեր պաշտպանության գծերում, հիմա կարող են նրանք ուղղակի հաշվի առնելով իրենց հեռահարերը տանու հրթիռային համազարգային համակարգերի այդ առավելությունը, փորձեն մեր թիկունքում այդ համազարգերով, այդ համազարգային կրակով խուճապ առաջացնել, և երկե սա վտանգավորը, որ սա բերելու է մեծ պատերազմի, ավելի լայնածավալ, այո, ավելի լայնածավալ պատերազմի, սա բավականին լուրջ մասշտաբներ արդեն պատերազմի ենթադրում, բայց ուծե եւ Ադրբեջանը, այսինքն չի կարելի բացառել, որ Ադրբեջանը կարող է գնալ նման սցենարի, անակնկալ հարվածով փորձել մեր կոմունիկացիաները, մեր պայեսները և մեր բանակի կուտակման այդ հատվածներին, նրանք փորձեն հարվածներ հասցնել և դրանով փորձեն քաոս վերածել մեր պաշտպանական գծերում։ Սա ադրբեջանցիները, այսինքն մենք պատերազմին ամեն դեպքում պետք է պատրաստ լինենք, և դրա համար մենք պետք է նաև մեր հարաբերությունները, իրավաքաղաքական հարաբերությունները Արցախի հետ հստակեցնենք։ Պետք է մեր կուսակցության մոտեցումն այն է, որ մենք պետք է Արցախի հետ ունենանք իրավաքաղաքական նորմալ հարաբերություններ, կնքենք ռազմավարական, ռազմաքաղաքական պայմանագիր Արցախի հետ։ Մենք մեր կուսակցությունը կարծում է, որ շատ կարևոր է Արցախում ունենալ ապագայում լեգիտիմ իշխանություն նորընտրությունների արդյունքում ձևավորված, շատ կարևոր է վերաբնակեցնել Արցախը և տնտեսական աճ ապահովել Արցախում, որովհետև այս ամեն ինչը մեզ հնարավորություն կտա ավելի պատրաստ լինել պատերազմին, և պատերազմի դեպքում հնարավորինս ավելի քիչ կորուստներով դուրս գալ և ի վերջո հաղթել։ Եվ մեր կուսակցության նաև մոտեցումն այն է, որ այս պայմանագիրը Արցախի հետ ռազմաքաղաքական ի վերջո պետք է բերի կամ ի վերջո հանգեցնելու է Հայաստանի հետ Արցախի միավորման, Հայաստանի Հանրապետության հետ Արցախի Հանրապետության միավորման։ Ես կասեի ընդամենը մի բան, որ տենց մեծ մասշտաբի կռիվը պատերազմը սկսելը շատ դժվար է, որ ինքը տենց նիաժիդնի անակնկալ լինի, բայց մենք ուրիշ բան պետք է հասկանանք, որ տենց, որ մենք տեսնենք, որ Ադրբեջանը պատրաստվում է դրան, իսկ դա ահագին շատ տարբեր ցուցանիշներ ունի, թե ինչից են դա հասկանում, պարզա, որ ստեղ Հայաստանը կարող է, ասենք, նենց սիտուացիայում լինի, որ ինքը վաբշե պտի, որ կռիվը, պատերազմը լավ բարենապ նպաստ անցնի, կարող է դաժը պետք լինի առաջին հարված, ասենք, հաստատել։ Կախագիտիչ հարված։ Հա, որտև ոնց նշեցիք, ռիսկեր կան, ասենք, ահագին տեխնիկա կորցնել այդ առաջի հարվածի ժամանակ, ու այն կողմը, որը առաջին է այդ հարվածը կարանա անի, ինքը բան կստանա, էլի, ասենք, ինչ-որ առավելություն ահագին կարա ստանա, դրա համար այս դոկտրինան, ասենք, մի քիչ այդ լրիվ պաշտպանականից մի քիչ այսօր պետք է վերանայվի, ու վերանայվում է ինքը, բայց այդ աշխատանքները պետք է շատ արագանան, որտեվ ժամանակ այդքան շատ չունի Հայաստանը այսօր, որտեվ եթե Հայաստանը պատերազմին ժամանակակից պատրաստ չլինի, այդ պատերազմը ավելի շուտ կսկսի, քան եթե Հայաստանը պատրաստ լինի։ Պարզա, որ այն երկիրը, որը սկսում է պատերազմ, ինքը ինչ-որ ունի, ինքը պետք է լուծի ինչ-որ խնդիրներ, եթե ինքը տեսնում է, որ խնդիրները լուծելը շատ անհավանական է, ինքը պատերազմը չի սկսի, դրա համար ամեն ինչ պետք է արվի այս 1-2-3 տարվա մեջ, որ Հայաստանի բանակը լրիվ, ասենք, ուրիշ ուժ միադառնա, այդ ժամանակ կարելի է, ասենք, արդեն Հայաստանը կստանա ինչ-որ մի քանի տարի հանգիստ, որը կարելի է արդեն օգտագործվի համ էկոնոմիկան ուժեղացնելու համար, համ բանակը արդեն ավելի առաջ տանելու, որտեղ
առանց տնտեսության աճի բանակը մեկա ինչ-որ մակարդակից ավել շատ դժվար կլինի բարձրացնել։ Ասենք, երբ որ մենք տեխնիկա ենք գնում, ինչքան շատ ես դու գնում, այնքան շատ ես դու հետո ծախսում ամեն տարի, դա մարդունակ պահելու համար, և ինչ-որ կգա ինչ-որ մի օր, երբ որ սաղ բյուջեն արդեն կգնա պրոստը մարդունակ պահելու համար, ասենք, բանակը, ու ավելացնել այսօրվա բյուջեն Հայաստանի արդեն 4% է ՎՎՊ-ից երկրի, և ասենք, ինքը արդեն շատ չունի այդքան տեղ ավելացնելու, որովհետև ասենք 4.5-5%-ից ավել, դա արդ շատ ռիսկային է արդեն տնտեսության համար, ու համարյա ոչ մի երկիր այդ պլանկայից ավել բյուջեն չի բարձրացնում ռազմական։ Այս համատեքստում պարոն Ներսյան հետաքրքիր է այն տեղեկությունը, որ օրեր առաջ հրապարակեց 10 ռուսական լրատվական պետական գործակալությունը, ըստ որի Ռուսաստանը պատրաստվում է մեծացնել իր ուժեղացնել ռազմական ներկայությունը մեր երկրում, խոսքը մասնավորապես Էրեբունի օդանավակայանում տեղակայված ավիաբազայի օդաչուներին 18 միավոր ժամանակակից ու 30 բազմաֆունկցիոնալ կործանիչների մատակարարման մասին է։ Հայաստանի ղեկավարությունն էլ, ինչպես ձեր խոսքում նշեցիք, եւս նախատեսում է Ռուսաստանից գնել 12 միավոր, եթե չեմ սխալվում, կարելի է ասել, այո, պայմանագիրը արդեն կնքվել է, սու 30 կործանիչներ։ Ձեր կարծիքով ինչով է պայմանավորված ռուսական ավիաբազայի կողմից նման որոշումը, թե տեղեկությունը պաշտոնապես դեռ չի հաստատվել, եւ արդյոք այդ որոշումը ազդեցություն կունենա Հայաստանի անվտանգության ամրապնդման վրա։ Դե ես ճիշտը որ ասեմ, 2013 թվականից ռուսական մամուլում մի քանի անգամ գրել եմ, որ Էրեբունի ավիաբազայում մի 29-ները պետք է փոխել Սու-30-ի։ Դա շատ տրամաբանական է, որտեվ մի 29-ը կործանիչները իրանք բավականին հին են, այսօր արդեն ֆիզիկապես դաժե հին են։ Իրանք, ասենք, ինչ-որ երկար հեռանկար չկա իրանց օգտագործելու, դաժե մոդեռնիզացիա, մեկ է ինքը իր ռեսուրսը ավարտում է, ինչ-որ սպարվում է, և պետք է անպայման փոխել, իսկ ուրիշ ժամանակակից ինքնաթիռ Ռուսաստանը այսօր կարելի ասել չունի, դա Սու-30-ն է ու Սու-35-ն է։ Հիմա քանի որ Հայաստանը ուզում է գնի Սու-30-ը, լրիվ ասենք դա տրամաբանական է, որ ռուսական ավիաբազայում էլ այդ նույն ինքնաթիռը օգտագործվի, որտեվ իրանք նույն բազայում կլինեն, նույն սպեցիալիստները կզբաղվեն իրանց, ասենք, սերվիսով կզբաղվեն, դա շատ լավ է երկու կողմի համար էլ, որտեվ դա գումար է խնայում ահագին մեծ, ինֆրաստրուկտուրան կլինի մոտավորապես նույնը, զենքի, դաժե ավիացիոն զենքի պաշարները կարան ինչ-որ ձևի, ասենք, կլինեն, եթե ոչ միասին, բայց կարան, ասենք, ինֆրաստրուկտուրան նույնը օգտագործեն, ու դա Հայաստանին մեծ մի հատ առավելություն կտա, որը որ Ադրբեջանը երբեք չի իմանա օդի մեջ ում սամալյոտն է այդ մոմենտին, ասենք, ու ահագին ռիսկ է, ասենք, ստաս ռիսկ է ստացվում, այդ սամալյոտը, ասենք, խոցել է, որտեվ եթե ռուսական սամալյոտ խոսեցիր, մեծ ռիսկերի դեմ ես կանգնում պարզա, որ նույնն էլ ավիաբազային, ասենք, հարված հասցնելու մասին է խոսքը, Ադրբեջանը այսօր ունի հրթիռներ, որոնցով կարա խոցի Երևանի ավիաբազան, բայց խոցել ռուսական սամալյոտները ու անձնակազմը բազայում, այդ մի քիչ Ադրբեջանի համար մի հատ նենց ռիսկ է, որ ինչով դա վաբշե այդ երկրի համար կպրծնի, ու այդ երկիրը դրանից հետո կարող է բաբշե այն Ադրբեջանը, որ այսօր գիտենք, չտեսնենք էլ, էլի, քարտեզի վրա, դրա համար դա շատ լավ է, եթե սենց ստացվի, դա շատ մեծ ստրատեգիական, կարելի է ասել, նշանակություն կունենա, և հուսով ենք, որ 10-ում գրած ինֆորմացիան ճիշտ էր, ու պրինցիպի 10-ը կարելի է ասել տենց պրոստը տակ ոչ մի բան չի գրում սովորաբար։ Այո, հաղում է անում ռազմական գերատեսչությունում իր աղբյուրին, և հաշվի առնելով պետական կարգավիճակ ունենալը։ Կարող է, հələ որոշումը ընդունված չի, բայց դա ասում է, որ տենց կակ մինիմում դրա մասին մտածում են, ասենք, Ռուսաստանում հիմա, ու դա ռեալ պատմություն է, որը կարա լինի, ու Հայաստանը դրան ինչքան կարա պտի նպաստի, որ այդ սցենարով գնա ամեն ինչ։ Կարծում ստեղ բացի պատերազմական սցենարից, Ադրբեջանի համար
կարևոր է նաև Հայաստանի նկատմամբ փոքր հաղթանակ տանել աշխարհական խաղացողների, աշխարհական կենտրոնների հետ հարաբերություններում հասնելու որոշակի սիներգիայի և Հայաստանի իրաճանշում գործադրելով Հայաստանին պարտադրել ինչ-որ զիջումներ, այսինքն աշխարհական կենտրոնների միջոցով Հայաստանի նկատմամբ առավելության հասնել և ադրբեջանցիները հասկանում են պատերազմի հետ կապված ռիսկերը և կարող են գնում են նաև, մենք տեսնում ենք, որ գնում են նաև այդ ուղղությամբ։ Իհարկե սա այլ խնդիր է, որ աշխարհական կենտրոնների հրատորաբանությունը Արցախյան կարգավորման հարցում շատ դեպքերում նույնական է։ Այո, հավասարության նշան է հավասարության, ոչ միայն հավասարության նշան են դնում, նրանք երկու տարբեր կենտրոններ պարտադրում են, պետք է, չգիտեմ, զորքերը դուրս անենք Ադրբեջանից, մենք պետք է միջանկյալ կարգավիճակ տանք, ակամ Արցախը ստանա միջանկյալ կարգավիճակ, մենք պետք է տարբերակին համաձայնվենք, մի խոսքով այդ ընդհանուր փաթեթները, որոնք ձևավորում են, կարծեսթե աշխարհական կենտրոնների համաձայնությամբ է ստեղծվում, բայց այլ խնդիր է, որ աշխարհական կենտրոնները տարբեր պատկերացումներ ունեն հետ կոնֆլիկտային իրավիճակի հետ կապված, նահանջշահերը բոլորովին տարբեր են և նրանց միջնորդական ջանքերը կոնֆլիկտի կարգավորման ուղղությամբ պետք է նկատի ունենալ նաև այդ համատեքստը, հաշվի առնելով պետք է նկատի ունենալ նաև այդ համատեքստը, որ նրանց պատկերացումները հետ կոնֆլիկտային իրավիճակի վերաբերյալ երբեմն տարբեր են և այս տեսակետից մենք պետք է մեր աշխատանքները հաշվի առնելով Ադրբեջանի նման նկատումները, մեր աշխատանքները աշխարհական ուժային կենտրոնների հետ ակտիվացնենք և ակտիվացնենք մեր լոբինգ է այդ կենտրոնում։ Նաև, որ իրենց մեր չհանգարց նույն բանը չլինի։ Նույն բանը, հա, նույն մոտեցումը չհամընկնի, հա, որտեղ հրատորաբանությունը ստեղ համընկնում է, բայց մոտեցումներն են տարբեր։ Իսկին, չգիտեմ, մամուլում հրապարակումներ կան, որ ամերիկացիներն են ուզում Հայաստանի և Իրանի կամ Ադրբեջանի Իրանի հետ սահմանում ինչ-որ զորքեր տեղակայեն կամ ռուսներն են ուզում, վերջերս տարածքների այդ մասին խոսում, հա, ինչ-որ խաղապահների անվան տակ այդ տարածքում, այսինքն այստեղ պարզ է, որ ամերիկացիները չեն ուզենա ռուսները հայտնվեն Իրանի հետ սահմանում, ամերիկացիներն էլ չեն ուզենա, այսինքն նրանք մեկը մյուսին զսպելով և մենք մեր դիրքորոշումները, մեր մոտեցումները, մեր աշխատանքները հստակեցնելով և մեր աշխատանքները ակտիվացնելով աշխարհական կենտրոնների հետ կարող ենք նաև չեզոքացնել Ադրբեջանի այդ փորձերը, այսինքն փորձել Ադրբեջանը փորձում է այդ կենտրոնների միջոցով մեզ ինչ-որ լուծումներ պարտադրել, մենք էլ պետք է մեր քաղաքականությամբ և մեր աշխատանքով մեր դիվանագիտությունը և ոչ միայն դիվանագիտությունը, այլև հաշվի առնելով մեր պոտենցիալը, հա, համազգային փորձենք խափանել այդ նկարտումները։ Պարոն Գասպարյան, վերջին շրջանում ահաբեկչությունը կարծում կամաձայնեք, որ շարունակում է աննախադեպ սպառնալիք հանդիսանալ միջազգային խաղաղության և անվտանգության համար, մեր տարածաշրջանը ցավոք ևս զերծ չէ այդ սպառնալիքից, մասնավորապես ահաբեկչության սպառնալիքը մեր տարածաշրջանում ուժեղացավ Սիրիայում բռնկված պատերազմից հետո, քանի որ մեզ անմիջական հարևան երկրները այս կամ այն կերպ ներքաշված են սիրիական հակամարտությանը և հակամարտության մեկնարկից հետո բազմաթիվ հրապարակումներ եղան այն մասին, որ նաև մեծ թվով ադրբեջանցիներ են հարում այս կամ այն ահաբեկչական խմբավորումներին, որոնք գործում են Սիրիայի տարածքում, կխնդրեի ձեր դիտարկումները, ինչ սպառնալիքներ եք տեսնում։ Դուք ճիշտ եք նկատել, այո, ադրբեջանցիները մասնակցել են այդ իսլամական պետության կազմում, նրանք առանձին ստորաբաժանումներով են կռվել կամ մասնակցել են թուրքերի հետ միասին և տարբեր հաշվարկներով Ադրբեջանի մինչև 1500-2000 քաղաքացիներ մասնակցել են այդ կոնֆլիկտներին, սիրիական հետ քաղաքացիական պատերազմին և բնակ դրանց մի մասը ադրբեջանցիներն հյուսում բնակվող հա լեզգիններ, այնտեղ կրոնական խնդիր կա տարբերություն սուննիների բան լեզգիններ և ավարներն, դրան մի մասը նաև ադրբեջանի բուն կենտրոնական տարածքներից և Սումգայիթից, Սումգայիթ այն քաղաքներից է, որ մենք հիշում ենք իրադարձությունները Սումգայիթյան և Սումգայիթը նաև արդյունաբերական ադրբեջանի արդյունաբերական կենտրոններից է, որտեղ կուտակված այդ հետ իմ ասած գյուղական բնակչություն և այդ գյուղական բնակչությունը զբաղված պայլու բաներից մեկը, հա, ձևերից մեկը կամ նրանց պատերազմում օգտագործելն է, կամ ես չգիտեմ, նրանք պետք է զբաղվեն ահաբեկչությամբ
կամ արտագաղթել, իսկ արտագաղթելու հետ կապված կամ չգիտեմ ինչ որ ուրիշ խնդիրներով, բայց արտագաղթելու հետ կապված, գիտեք, Հայաստանում էլ մենք ունենք արտագաղթի խնդիր, բայց մենք հայերս մեր արտագաղթողները ունեն մասնագիտություն, մեր արտագաղթողները ունեն համասնագիտական որակներ, կրթություն, արեստներ, տիրապետում են ինչ-որ արեստների, բնականաբար միշտ չէ, տիրապետում են ինչ-որ արեստների, ադրբեջանցիների դեպքում դուսանք, ընդհանրապես գյուղացի տղաներ են 18-20 տարեկան, որոնք հեշտությամբ կարող են ծայրահեղ հեշտությամբ կարող են հայտնվել եւ հայտնվում են այդ բաների մեջ, այդ խմբակների մեջ եւ Ադրբեջանում բավականին տարածված են այդ ընդհատակյա այսպես կոչված մասկիտները, որոնք այդ երիտասարդությանը ներառում են իրենց ցանցերում եւ իրենց այդ բաների մեջ ցանցերում տարածում են արմատական գաղափարներ ու սա որ լուրջ խնդիրներ դառնալ Ադրբեջանի համար, հենց դա Ադրբեջանի համար, Ադրբեջանի նկատմամբ Ադրբեջանի համար, ոչ թե Հայաստանի։ Ընդրեմ, եթե դիտարկումներ կան բանալի։ Դե ինձ թվում է, որ այդ խնդիրով մեծ մասը ասեցին, Հայաստանում ռիսկերը այդքան էլ մեծ չեն, որտեվ ստեղ այնտենց ներքին ինչ որ ճշնամի կամ ներքին ինչ որ կրոնականներ պրոստը գոյություն էլ չունեն, կարելի ամենակ ինչ-որ ռիսկեր կապել, ասենք Պարսկաստանից եկող, ասենք ադրբեջանցիների հետ օրինակի համար, որ ընդեղ ինչ-որ աղավեքի չկարող ալնի, բայց ասենք դրա ռիսկերն էլ, եթե ԱԱՑ-ն ասենք Հայաստանի լավ աշխատի, այդքան բարձր չեն, ինչքան եթե ասենք երկրի ներսում բնակվելու ցլնեին, որտեվ ասենք սահմանային կոնտրոլ կա, բան կա, եթե լավ են դա անում Հայաստանում, եթե դա լավ մակարդակի արվի, այդքան բարձր ռիսկերը չեն լինի, որ ինչ-որ տենց տերորիզմ կարող է Հայաստանում ինչ-որ տենց մի բան պատահի, դրա համար դա շատ մենք որ մակարդակը դրա դեմ պայքարի ավելացնենք, մենք պետք է սահմանային, ասենք, սահմանը ավելի լավ կոնտրոլ անենք, ու ուրիշ պրինցիպի այտենց շատ կարևոր բան չկեմ չեմ կարա ավելացնել։ Այդ համատեքստում ես մի ուրիշ խնդիր կուզեն ավելացնել, ճիշտ եք ասում, մենք ունենք նաև Հնդկաստանի քաղաքացիների ներգաղթ և ստեղ շատ դեպքերում հասկանալի չի, նույն Հնդկաստանը ունի ինքը իսլամական ֆունդամենտալիզմի խնդիր, հա, եւ այդ Հնդկաստանի քաղաքացիների մեջ կարող են լինել նաեւ ավելի ռադիկալ դրամատություններ ունեցող իսլամադավան քաղաքացիներ, եւ բացի այդ շատ դեպքերում Հնդկաստան-Պակիստան սահման, որպես այդպեսին շատ դեպքերում այդ սահմանը վանչի եւ նույն պակիստանցիները կարող են Հնդկաստանում քաղաքացու կամ չգիտեմ ինչ որ անձնագրով հայտնվել Հայաստանի տարածքում, այսինքն մենք այդ կոլեգայի հետ համաձայնեմ, որ սահմանային անվտանգության սահմանների պահպանություն եւ հսկողությունը պետք է խստացնենք։ Մենք դիտ տեսնենք, հա, ասենք պետք է ինդ ովը Հնդկաստանից գալիս, իրանք ինդուիստ են, իրանք սիկխ են, իրանք մուսուլման են, ասենք այդ էլ ամեն ինչը շատ։ Այո, եւ այստեղ շատ ինչով են զբաղվել իրանք։ Շատ խնդրի հարույցը, որ մեր կառավարությունը որոշել էր եւ մեր կառավարությունը հեշտացել է վիզային ռեժիմը, այսինքն Հնդկաստանի քաղաքացիները վիզա ստանում են անմիջապես սահմանի վրա։ Այո, մեր ցուցակությունը կլոր սեղան էր անցկացրել այդ թեմայով, եւ այդ արդյունքում մենք կոչ ենք անում։ Հա, մենք բարձրաձայնել ենք այդ հարցը։ Մեր ցուցակությունը բազմիցս բարձրաձայնել այդ հարցը, որ պետք է գալ հին ռեժիմի անցման այդ հին մոդելին։ Շնորհակալ եմ։ Մեզ հատկացված եթերաժամը ավարտվեց, շնորհակալ եմ քննարկման համար։ Առաջին ամի եթերում ազգային օրակարգ հաղորդումներ, շարունակեք հետևել մեր հեռարձակումներին, առայժմ։